Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 11. Կտարիի հանումը հետևելով այգի օրինակին։ Հանումը նույնպես կատարելու ենք գումարման եղանակով՝ նախ միավորներից հանելու ենք միավորը, հետո տասնյակից տասնյակը, ապա հարյուրյակից հարյուրյակը։ Առաջին վարժության մեջ մենք ճունենք ավելացման կամ պակասեցման խնդիր հետևաբար կատարելու ենք այնպես ինչպես կա։ Պետք է հիշել միあい, որ միավորը գրում ենք միավորի տակ, տասնավորը տասնավորի, իսկ հարյուրավորը հարյուրավորի։ Օրինակ, 587-ից հանած 265 թիվը նախ սկսում ենք 7-ից, 7 միավորից հանելով 5։ -ից. Միավորների կարքում գրում ենք 2։ -ից. Ապա 8 տասնյակից հանում ենք 6 տասնյակ եւ տասնյակների շարքում գրում ենք եւս 2։ -ից. Ապա 500-յակից հանում ենք 200-յակ եւ 100-ակների շարքում գրում ենք 3։ Պատասխանը ստանում ենք 322։ Միուսները կկատարենք ինքնուրույն։ Ẅարժություն 68։ Տես թե ինչպես է անին կատարել հանումը եւ դու նույնպես կատարիր այդ եղանակով։ Անին մտածում է այսպես։ Քանի որ 2 միավորից 4 միավոր չի հանվում, Նվազելի տասնյակներից մեկը դարձնում ենք միավորներ եւ փոխանցում միավորների կար։ Այսինքն 600-յակ 7 տասնյակ 2 միավորից պետք է հանենք 200-յակ 4 տասնյակ 4 միավոր։ Քանի որ 2 միավորից 4 միավոր չենք կարողանալ, ապա ա պարտք ենք վերցնում տասնյակներից։ 1 տասնյակը հավասար է 10 միավորի։ Հետևաբար միավորների շարքում կունենանք 12 միավոր։ um 12 միավորից կհանենք uh, 4 միավոր եւ կստանանք 8։ Տասնյակների շարքում արդեն մեզ մոտ մնաց 6 տասնյակ։ 6 տասնյակից կհանենք 4 տասնյակ կստանանք 2։ Հարյուրյակների շարքում 600-ից կհանենք 200-յակ կստանանք 4։ Բաժությունը կկատարենք ինքնուրույն։ Բաժություն 69։ Կար 1 մ 78 սմ երկարությամբ մետաղալար։ Ինչ կա այդ մետաղալարից պատրաստեց 22 սմ կողմով հավասարակողմ եռանկյուն։ Որքան մետաղալար ավելացավ։ Քանի որ հավասարակողմ եռանկյան բոլոր կողմերը հավասար են, ապա մեզ մնում է կատարել միայն բազմապատկման գործողություն։ 22 անգամ 3 = 66։ 1 մ 78 սմ-ից կհանենք 66 սմ ստացված պատասխանն էլ կլինի մեր ճիշտ պատասխանը։ Կար 1.80 մետր 80 սանտիմետր երկարությամբ մետաղալար։ Արան դրանից պատրաստեց 21 սանտիմետր կողմով քառակուսի եւ 30 սանտիմետր կողմով հավասարակող եռանկյուն։ Որքան մետաղալար ավելացավ։ Մենք գիտենք, որ քառակուսու բոլոր կողմերը իրար հավասար են։ Եվ քանի որ գիտենք, որ քառակուսու մեկ կողմի երկարությունը 21 սանտիմետր է, Հետևաբար առաջին հարցով կկատարենք բազմապատկման գործողություն։ 21, 21 papier, 4, <_ oversias endpoint habppyaciones> * 4 = 84։ Երկրորդ քայլով կբարձենք թե որքան մետաղալար օկտագործեց երանքյուն պատրաստելու համար։ Հավասարակողմ երանքյան։ Պարագիծը հաշվելու համար մեզ պետք է 30-ը բազմապատկել 3-ով։ Կստանանք 90։ Երրորդ հարցով ստացված պատասխանները կգումարենք իրար։ 84-ին կգումարենք 90 եւ կստանանք 174։ 174 սանտիմետրը նախ կվերածենք մետրի եւ սանտիմետրի։ Կստանանք 174 սանտիմետրը հավասար է 1 մետր 74 սանտիմետր։ 4-րդ հարցով կկատարենք համանգործողություն։ 1 մետր 85 սանտիմետրից կհանենք 1 մետր 74 սանտիմետր։ 85-ից կհանենք 74 եւ կստանանք 11։ Հետևաբար, խնդրի պատասխանն է 11 սանտիմետր մետաղալար ավելացավ։ Վարժություն 70։ Այգի շարքերից մեկի թվերը դասավորել էր աճման կարգով։ Անին այդ թվերի вороժ թվանշաններ փոխարինել է աստղանիշերով։ Որն է այդ շարքը։ Ես կարծում եմ, որ դա 4-րդ D շարքն է։ Ինչու պետք է հիմնավորեմ իմ կարծիքը որովհետև մյուս բոլոր շարքերում մենք ցորց ունենք նախ երանիշ թվերի հետ։ Ապա շարքում հանդիպում են նաև երկնիշ եւ միանիշ թվեր։ Հետևաբար աճման կարգով դրանք դասավորել չեն կարող։ Սակայն դե կարգում մենք ունենք նախ միանիշ, ապա երկնիշ, իսկ դրանից հետո երանիշ թվեր։ Իսկ երանիշ թվերի հարյուրյակները, հարյուրավորները դասավորված են աճման կարգով հետևաբար այդ շարքը դն է